Ողջույն։ Ձերբակալվել են ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի եղբայրն ու նրա որդին կալանքի միջնորդություն է ներկայացվել դատարան, նրանք մեղադրվում են Էջմիածնում քաղաքապետի թեկնածու Հարություն Մկրտչյանի քարոզչությանը խոչընդոտելու մեջ, սա միակ աղմկոտ պատմությունը չէ կաթողիկոսի մերձավոր շրջապատի շուրջ, կիրակի օրը Հովհանավանքում կրկին պատարակ էր կարգալույծ հռչակված Տեր-Արամ քահանա Ասատրյանի կամ Ստեփան Ասատրյանի մատուցման մասնակցում է վարչապետը եւ ՔՊԱ-կաններ, նրանք էլ կարգալույծ արված են համարում Գարեգին II-ին, պնդելով, թե նա չէր կարող կարգալույծ անել Ասատրյանին, փաստացի Հայաստանի գործադիր իշխանությունը չի ընդունում Գարեգի II-ի ղեկավարումը մայրաթոռում պահանջելով կաթողիկոսի հեռացում, վարչապետը մամուլին հղում անելով օրերս մեղադրեց կաթողիկոսի եղբորը KGB-ի ագենտ լինելու մեջ, մեկ այլ բարձրաստիճան հոգևորականի անչափահաս տղաների սիրահայտելու մեջ, կալանավորված են ահագածոտի թեմի առաջնորդը եւ հոգևորականներ մեղադրվելով ընդդիմադիր հավաքին հոգևորականներ մասնակցել պարտադրելու մեջ, իդեպ այս ամենը ուղեկցվում է առերևույթ բարձրաստիճան հոգևորականի եւ նրա քեռակնոջ մասնակցությամբ ինտիմ տեսանյութի հրապարակմամբ, ըստ սահմանադրության եկեղեցին անջատ է պետությունից, ինչը պիտի որ բացառի միջամտությունը հայ առաքելական եկեղեցու գործերին, բայց վարչապետը ստացվում է միջամտում է, թեև իր մեկնաբանության համաձայն ինքը դառնում է որպես քրիստոնյա, մյուս կողմից հոգևոր իշխանությունը պահանջել է վարչապետի հրաժարական Փաշինյանի հեռացում պահանջելով ընդդիմադիր շարժում էր ծավալել բարձրաստիճան հոգևորականներից արքեպիսկոպոս Գալստանյանի գլխավորությամբ, մեկ այլ հոգևորական Միքայել Աջապայանը դատապարտվեց հեղաշրջման կոչի համար, որքանով է իրավազոր աշխարհիկ իշխանությունը միջամտել կրոնական իշխանության գործեր եւ փորձել այնտեղ կարգ ու կանոն հաստատել, սա օրինական թե ապօրինի քայլեր է եւ ինչ հանգուցալուծում կարող է լինել Factor TV-ում հրավիրել են քննարկում, որին մասնակցում են Գրիշա Բալասանյանը, լրագրող Զարոյ Հովհաննիսյանը, իրավապաշտպան Վարդան Խաչատրյանը, կրոնագետ փիլիսոփա Աշոտ Մելիքյանը, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ եւ Հայկ Հակոբյանը, կրոնագետ, սկսենք ձեզնից, պարոն Խաչատրյան, որքանով է իրավազոր վարչապետը այս գործողությունը եւ իդեպ եկեք չանտեսենք այն փաստը, որ բարձրաստիճան իշխանության կողմից հնչեցվել են մեղադրանքներ տարատեսակ, որոնցից մի քանիսը ես թվարկեցի եւ կարծես օրինակ կուսակրոնության թեմայով այսպես հաստատուն մեղադրանքին հաստատուն հերքում չի եղել, սա չի խորացնում, չէ, կաթողիկոսը հերքել է, որ ես ունեմ երեխա թե չունեմ օրինակ, հա, որն է ձեր գնահատականը այս իրավիճակը։ Գնահատականը այստեղ հենվում է նրա վրա, որ այդպիսի կետ կանոնագիր քայլություն գոյություն չունի, որի հիման վրա եկեղեցին գործում է Հայաստանում, ինչպիսի կետ նկատի ունեք։ Կուսակրոնությանը վերաբերող կետ, որը պարտադրի տվյալ կետը գոյություն չունի։ Այսինքն կարող էր կաթողիկոսը երեխա ունենալ, ճիշտ հասկացա։ Չէ, այսինքն մեղք գործած անձնավորությունը մեր եկեղեցու, չէ, մի րոպե, հարցը հստակ է, հստակ է, մի րոպե, տրադիցիոնալիստական կառույցը մեր եկեղեցին, կամենանք թե ոչ։ 1700 տարվա եկեղեցի է, նա տրադիցիոնալիստական կառույց է եւ նրա հիմնադիրը Գրիգոր Լուսավորիչը եղել է ամուսնացյալ։ Համանման կետի կոշտ կիրառումը դրանից ենթադրում է, որ ես կարող եմ նշել ուրիշ մարդիկ էլ, նրա որդին էլ եղել է ամուսնացյալ, կաթողիկոս է դարձել, եղել է նաև հետագա մեր դարերի ընթացքում շատ հայտնի մարդիկ, որոնք ամուսնացյալ են եղել, նրանց երեխաներին էլ գիտենք, թոռներին էլ գիտենք, այսինքն այդպիսի խստությամբ կիրառվող կետ գոյություն բայց կա այդպիսի կետ, պարոն Խաչատրյան։ Չէ, այդպիսի կետ, որպես էսի, ես ասում եմ, մենք պետք է նայենք կանոնագիր քայլություն եւ պետք է նայենք։ Այսինքն կարող է երեխա ունենալ կաթողիկոսը եւ դա կուսակրոնության ուղղի խախտում չի, վարչապետը սխալ մեղադրանք է հնչեցնում, ճիշտ հասկացած ես։ Չէ, որպես այդպիսին այդ մեղադրանքը պետք է հիմք հանդիսանա, եթե որևէ ակտի, պետք է տեսնենք դրա կետը որտեղ է գրված։ Չկա փաստաթուղթ, որը պարտավորեցնի եկեղեցիականներին բարձրաստիճան պահպանել կուսակրոնությունը։ Պարտավորեցնելը ինչից է սկսվում, այսինքն որտեղից է առաջացել այդ կուսակրոնություն ասածը։ Եկեղեցու տնտեսական հնարավորությունների կտրուկ բարձրանալու հետևանքով Գրիգոր Մեծը մտցրել է կուսակրոնության այդ կարևորագույն կետը, ինչպես ինքն էր համարում,
ելնելով նրանից, որ մարդիկ նվիրատվությունները, որոնք անում էին եկեղեցուն, դա չէին անում քարտաճարին, անում էին անհատին։ Այդ անհատը հնարավորություն էր ստանում դա փոխանցել իր սերունդների եւ այլն եւ այլն։ Կաթոլիկ եկեղեցին անգամ այդպիսի խստության պայմաններում չկարողացավ որևէ կերպ խուսափել, որ պապերը չդարձնեն հարեմ մայրապետական իշխանության ներքո գտնվող կուսանոցները եւ այլն եւ այլն։ Բայց հրաժարվել են այդ պարտավորվածությունից ներկա հոգեվորական վերնախավը։ Ներկա հոգեվորականները այդ պարտավորվածությունից չեն կարող հրաժարվել, որովհետեւ դա կաթոլիկ եկեղեցու գլխի խոշորագույն կաթողիկոսներից մեկի կներեք, խոշորագույն պապերից մեկի մտցրածն է, Գրիգորի մտցրածն է։ Վարչապետի այս հարցադրումը դուք կուսակրոնության ուխտը խախտել եք, թե չէ։ Քրիստոնեայի վարչապետը հայտարարում է, դա թող ցույց տա այդ կետը։ Այդ կետը ցույց տա կանոնագիր քայլություն, տեսնենք, եթե կա այդ կետը, քննարկենք այդ կետը։ Ինչի մասն է խոսքը ինչի։ Կվերադառնանք, պարոն Հակոբյան, այս մասով ինչ կասեք։ Մեղադրանքի կոնկրետ այս հարցի։ Գիտեք, մեղադրանքը իհարկե պետք է ապացուցվի, բայց այդ նույն սեփականության իրավունքը պաշտպանելու համար եւ որպեսզի հոգեորականները իրենց երեխաներին չփոխանցեն եկեղեցական կալվածքները, իհարկե Աշտիշատի ժողովը իր կանոններում մտցրեց կուսակրոնությունը։ Հետագա մյուս կանոնախմբերը նույնպես կա կուսակրոնության կետը, կա նաեւ Մխթար Գոշի դատաստանագրքում, Սմբատ Գունդեստաբլի դատաստանագրքում, այսինքն կուսակրոնության կետ կա։ Այլ բան է, որ նման մեղադրանքը պետք է հիմնավորվի։ Իսկ թե ինչպես պետք է հիմնավորվի 21-րդ դարի դեմոկրատական երկրում, որտեղ հայրության ճանաչում կամ նման ապացույց դա նեղ անձնական հարց է երկու մարդկանց միջև, ովքեր կարող են դիմել պետությանը կամ կարող են եւ չդիմել, դա կարծում եմ արդեն կարող են մեր իրավապաշտպանները։ Շատ լավ, մենք իրավունքի կոնտեքստին կանդրադառնանք, բայց որպես այդպիսի հարցադրում կուսակրոնության ուխտի խախտում, որևէ քրիստոնյա լինի վարչապետ, թե ասենք ես, իրավունք ունենք նման հարցադրում անել, թե պարոն Խաչատրյանն ասում է թող ցույց տան այն գիրքը, կանոնագիրքը, ցույց տան կետը։ Ասում է թող ցույց տա կետը քննարկենք։ Նրա գոյությունը ինչպիսի կետերով, եթե կա, նա փարատվում է ինչ որ կետերով, թե չէ։ Լսենք։ Գիտեք, պարոն Անանյան, բնականաբար կանոնագիր քայլություն կա, նույնիսկ վարչապետը արևմտահայերենով ինչ որ կանոն էր բերել, հեյթերները նույնիսկ խոսում էին, որ իհարկե կանոնագիր քայլությունը թարգմանված է տարբեր լեզուներով է թվում արևմտահայերեն, դա չի խնդիրը։ Խնդիրը այն է, որ յուրաքանչյուր հավատացյալ կարող է թերևս իր դժգոհությունը արտահայտել եկեղեցում տիրող կամ իր հոտը հովող այս կամ այն հովի կամ հոգեորականի անձնական կերպարի շուրջ։ Այս մասով թերևս այո, միջնադարում պետությունը նույնպես կարող էր միջամտել, որովհետև երկրի ղեկավարը աստծոծյալներ, թագավորներ, իշխանը նույնպես նման մի կարգավիճակ ուներ եւ թերևս կարող էր միջամտել։ Այսինքն մենք այստեղ գործ ունենք միջնադարյան ընկալումների, որպես անհատ առանձին հավատացյալ վերաբերմունքի դրսևորման եւ այն մի հարցին, որ այդ անհատը տվյալ պարագայում զբաղեցնում է երկրի ղեկավարի պաշտոնը, որտեղ այլևս չկան միջնադարյան ընկալումներ եւ եկեղեցին ու պետությունը անջատեն։ Սա կարևոր հարց է, որ դուք ասացիք, կա քրիստոնյա Նիկոլ Փաշինյան եւ ՔՊԱ-կաններ, որոնք հարցադրումներ են անում, երբ որ նրանց ասում են սահմանադրությամբ դուք իրավունք չունեք միջամտում եք կրոնական կազմակերպության ներքին գործերին, ասում են մենք որպես քրիստոնյաներ ենք հանդես գալիս։ Սա այսպես ծածկադմփոց անելու ձև է իրենց պաշտոնեական լիազորությունների մակարդակը, թե նրանք իրոք կարող են նման հարցադրումներ անել, ապօրինություն է թե ոչ սա, ինչ կարող եք ասել։ Գիտեք, չեմ կարող մտնել եւ բացատրել նրանց մոտիվները որն են, բայց որպես քրիստոնյա իհարկե յուրաքանչյուրս կարող ենք ինչ-ինչ հարցեր բարձրացնել։ Եթե չեմ սխալվում, նոր Հայաստան, նոր հայրապետ շարժման ժամանակ մեր հարյուրավոր քաղաքացիներ նույնպես իրենց կարծիքն էին արտահայտում, դուրս են գալիս ցույցերի, կային կողմնակիցներ, կային հակառակորդներ եւ այս առումով նրանք իրագործում էին իրենց դեմոկրատական լիազորությունները, այսինքն հնարավորությունները, որ թերևս տալիս էր օրենքը։ Այս մասով նորից պետք է շեշտեմ, որ որպես անհատ յուրաքանչյուր իրավունք ունի արտահայտելու իր կարծիքը,
Եվ եթե հնչեցնում է որևէ մեղադրանք, հասարակությունը կարծում եմ սպասում է այդ մեղադրանքի հիմնավորմանը։ Եթե ունեք արձագանք խնդրեմ, եթե ոչ անցնենք մեկ այլ կանոնագիր քայլեցում։ Հայկը։ Պարոն Խաչատրյան, գիտեք, կետը անկիր անհնար է հիշելը, բայց ես կոնկրետ այդ կետից եթե խոսում եք կա, ասեք որտեղ։ Լսենք, պարոն Խաչատրյան։ Եթե չեք ասում, այդ ուրիշ, ասում եք չեմ հիշում ուղղակի։ Չեմ հիշում տվյալ պարագայում, բայց կետը կա։ Մի ասեք կա, ասում եմ, եթե կա, Պարոն Խաչատրյան, ես կետը կուղարկեմ խարգարժան խմբագրությանը եւ եթե հնարավոր է շատ լավ այդ կետը կարծես կետերը ես նույնիսկ կասեի, ոչ թե կետը։ Շատ լավ, ահա։ Եթե այլ մեկնաբանություն չկա, տեսեք։ Մեկնաբանություն չի պետք։ Շատ լավ կմոտենանք Պարոն Բալասյան, մենք տեսնում ենք այս իրադրությունը բանավեճ անվանենք, հա, զուգորդվում է նաև տեսանյութի հրապարակմամբ, կալանավորումներով եւ սուր բանավեճով բավականին։ Ինչպես եք դուք գնահատում, արդյոք օբյեկտիվ է այս հարցադրումը կառավարող ուժի կողմից եւ արդյոք անցնում են կարմիր գծեր, թե չեն անցնում, օրենքի կարմիր գծեր, լիազորությունների եւ այլն։ Կամ վերջից իհարկե անցնում ենք կարմիր գծեր, որովհետեւ մենք կորցրել ենք այն նուրբ կետը, թե որտեղ է մարդու անձնական կյանքի իրավունքը եւ որտեղ է հանրային շահը։ Մենք այդ կետը վաղուց արդեն անցել ենք, հետեւաբար դրա հետ կապված պետք է շատ զգույշ լինենք։ Ես իհարկե կհասկանայի բարձրացրած խնդիրը, որովհետեւ այդ խնդիրը իդեպ նոր չի, մենք ապրում ենք փոքր երկրում, կուսակրոնության, այո, ընտանիք ունենալ, չունենալու եւ այլ տարբեր տարիներին, տարբեր ժամանակահատվածում նմանատիպ թեմաներ քննարկվել են։ Բայց ես չեմ հասկանում, թե ինչու այդ թեման միանգամից դարձավ երկրի թիվ 1 գլխավոր թեման, երբ երկրի առաջ մի շարք այլ խնդիրներ կան ծառացած, եւ ինչու դա կարեւորվեց հենց աշխարհիկ իշխանությունների կողմից, որովհետեւ դա ավելի շատ պետք է մտահոգի եկեղեցականներին, որովհետեւ ինչպես դուք նշեցիք, իհարկե մենք կարող ենք որպես հոտի հետևորդ նմանատիպ հարցեր բարձրացնել, բայց այդ հարցերը ավելի շատ պետք է կարգավորվեն հենց եկեղեցու ներսում։ Իսկ կարգավորվում են, միգուցե եթե այդ հարցերը սպառիչ պատասխաններ ստացած լինեն եւ մենք լսած լինենք, կառավարող ուժը չկարողանար որևէ հարց։ Այստեղ նորից պնդում եմ այն, թե ինչու դա արհեստական այսպես սրվեց այդ հարցը, որտեղ այս երկրի հիմնական խնդիրները եկեղեցով չեն պայմանավորված։ Եկեղեցին չի մեղավոր, որ մենք ունենք հեղեղուկ օրինակ անվտանգային համակարգ, մարդու իրավունքների հետ կապված լուրջ խնդիրներ։ Եկեղեցին չի մեղավոր։ Տնտեսական աճ կամ չաճ, այսինքն դա եկեղեցու գործոնով չէր պայմանավորված։ Եւ այս ամենով հանդերձ մենք մտնենք մարդկանց մի կողմ թողնենք եկեղեցական կամ ոչ եկեղեցական Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հավասար են իրենց իրավունքներով եւ նաեւ որ շարունով պարտավորություններով։ Մենք հիմա եկեղեցականներին առանձնացրել ենք եւ դարձրել ենք թիրախ եւ ինչ ուզում իրենց հետ անում ենք, որովհետեւ օրինակ ենթադրաբար խախտել են այդ կուսակրոնության ուխտը։ Բայց այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են եւ ունեն անձնական կյանքի իրավունք։ Ով է մեզ իրավունք վերապահել մտնել այդ մարդկանց անձնական կյանք։ Վարչապետն ասում է որպես քրիստոնյա է մեզ այդ հարցադրումն։ Շատ ներողություն, ես էլ որպես ընտրող կարող եմ նույն ձև վարվել օրինակ պաշտոնյաների հետ։ Ես ուղիղ ընտրել եմ այդ պաշտոնյաները, ես կարող եմ այդպես անել։ Իհարկե ոչ։ Ինչ է նշանակում, ես որպես քրիստոնյա եմ, ես էլ որպես ընտրող կարող եմ իրենց կյանքը անձնական կյանքը հանրայնացնել։ Դա որևէ ուղիղ կապ չկա, ես քրիստոնյա եմ, մյուսը քրիստոնյա չի, դրա համար ինձ իրավունք են վերապահում մարդու անձնական կյանքը դարձնել քննարկման առարկա։ Այստեղ ներողություն կտրուկ հերքումներ են, այսպես որ տեղ չեն թողնում, հա, բանավեճը շարունակել։ Արդյոք այդպիսին է, դրանք մինչև վերջ հերքում են, նույն կուսակրոնության ուխտի խախտման մեղադրանք։ Արդյոք մենք այդ հայտարարություններում, հակադարձություններում տեսնում ենք լիարժեք պես ասենք բացատրություն չէ, որ թող քպականներին չհերքեն, այլ սովորական համայնքին է քրիստոնյաների համար հերք է, որ գիտեք սրանք ստում են ուղղակի, չկա այդպիսի բան։ Մեկ նախադասությամբ մանավարտեմ եւ անցնեմ ձեր հարցին, մենք այստեղ գործ ունենք ոչ միայն անձնական կյանքի իրավունքի, այլ նաեւ ժողովրդավարության
լուրջ խնդրի հետ, որովհետև դրանով խարխլում ենք, երբ որ մտնում ենք անձնական կյանք մարդու, մենք դրանով խարխլում ենք նաև մեր ժողովրդավարությունը։ Իսկ մենք դրանով հիմա հպարտանում ենք, թե մենք ժողովրդավարական երկիր ենք։ Ժողովրդավարական երկրի իշխանությունը չի հատում կարմիր գծերը եւ առաջին ինքը չի ոտնահարում, այլ ինքը փորձում է պաշտպանել։ Մինչդեռ մեր դեպքում կարծես թե ճիշտ հակառակն է, հենց իշխանություններն են այդ կարմիր գծերը հատում։ Ինչ վերաբերում է ձեր բարձրացրած հարցին, որ եկեղեցին է հերքի, անկեղծ ասած ես չգիտեմ եկեղեցին ինչ բառապաշարով է այսպես կամ սպառիչ է թե սպառիչ չի հետքում կաթողիկոսին շատ կոնկրետ մեղադրանք է բայց ես ուրախ եմ որ բառացի չի ասում ես ունեմ զավակ կամ չունեմ ինչու դա կարևոր չի պարզաբանել նախ չկա այդ հանրային պահանջը այսօր կարծում եմ որ իրոք չկա այդ հանրային պահանջը որովհետև մի բան է իշխանական իշխանություններն են դա պահանջում, մի այլ բան է, որ կա իրոք ձևավորված հանրային պահանջ։ Թեև էլ եմ ասում, որ եկեղեցում կան խնդիրներ, որևէ մեկը կարծում չել թաքցնի, որ եկեղեցում իրոք կան խնդիրներ։ Իսկ նրանք արել են ամեն ինչ, որ այդ խնդիրները։ Ես չեմ կարող ասել, որովհետև ես ներսում չգիտեմ ներսում ինչ է կատարվում։ Այսպես հանրային դրսևորում եք տեսել եք։ Ես որևէ գլոբալ փոփոխություն չեմ տեսել ամեն դեպքում եկեղեցում, որ ասեմ ինչ որ բան քննարկվել փոփոխվել է կամ չի փոփոխվել։ Բայց դա իշխանության խնդիրը չի։ Դա նաև այդ հանրային պահանջից պետք է բխի։ Եթե իշխանությունը դարձրել դա իր համար խնդիր, մենք արդեն տեղափոխում ենք լրիվ այլ դաշտ եւ արդեն հերքում ենք այն բանը, նորմը սահմանադրության, որ եկեղեցին անջատ է պետություն։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, դուք ինչ եք մտածում, այստեղ մի քանի հարցեր կրոնական, քաղաքական, մարդու իրավունքների խառնվել են իրար, նաեւ խոսքի ազատության իդեպ իրավունք ունեն, ասենք եկեղեցականները օրինակ սուր, այսպես սուր բառապաշարով քննադատել իշխանություններին ռազմական հեղաշրջման կոչի մեղադրանքով է Միքայել arczepiskopos-ը դատապարտված, հա, մենք չենք կարող այս պատմությունը տարանջատել ընդհանուր ֆոնից, ինչ եք դուք տեսնում։ Որն է այդ կարմիր գիծը, էլի, որն է հատ։ Ես տեսնում եմ քաղաքական պայքար, որը որ սրվել է նախընտրական շրջանում։ Քաղաքական պայքար եկեղեցու ներգրավմամբ։ Եվ տարբեր կերպ են ասում, որ ասենք ամենայն հայոց կաթողիկոսը կարող էր պահանջել վարչապետի հրաժարական ճիշտ այնպես, ինչպես ցանկացած քաղաքացի։ Դե եթե դա այդպես է, ուրեմն Նիկոլ Փաշինյանը որպես հետևորդ նույն ուրեմն հիմքերը ունի պահանջել, որպեսզի հեռանա կաթողիկոսը։ Եվ հակառակը, եթե մեկը այդ իրավունքը չունի, ուրեմն մյուսը նույնպես։ Այսինքն մեկը անցնում է մյուսի դաշտ, հնարավորություն տալիս է մյուսին։ Ես այստեղ բոլոր հիմքերը տեսնում եմ ասելու, որ սահմանադրության այն կետը, որը որ նախատեսում է պետության եւ եկեղեցու տարանջատում, չի գործում Հայաստանում, չի գործել համենայն դեպս այս կոնֆլիկտի իրավիճակում։ Հակառակ դեպքում, այո, հանրային ընկալումն էլ կարծում եմ այնպիսին է, որ եկեղեցին քաղաքականության մեջ պետք է չմտնի, այդքան չխորանա, ընդհուպ մինչև բամի խելքը գլխին գեներալ չունես հեղաշրջում անելու համար։ Եվ մենք այդ քաղաքականության մեջ մտնելը տեսանք նաև երկու arczepiskopos-ների, հատկապես Բագրատ Գալստանյանի գլխավորած շարժում, որը ակնհայտորեն քաղաքական շարժում էր եւ որևէ մեկը չի կարող դա հերքել, կարծում եմ։ Եվ կարծում եմ, որ Աջապահյանի հայտարարություններն էլ ընդ որում հենց ամենաառաջինը, որը որ չգիտես ինչի իրավապահ մարմինները համարեցին, որ առայժմ օքեյ է, բայց հետո երբ որ դա կրկնվեց երկրորդ տարում, այո, հետո դառավ քրեական պատճառ։ Էլի իմ կարծիքով քաղաքական նպատակահարմարության հարցեր էստեղ կային եւ այստեղ քաղաքական կոնյունկտուրա է, քաղաքական ուրեմն նկատառումներով եւ հեռանկարներով ակնկալող։ Ես կրկնում եմ, որ այն ինչ անում էր Կտրիչ Ներսիսյանը քաղաքական գործիչների հետ, մասնավորապես առաջին
երկրորդ, երրորդ նախագահների հետ ինչ որ գործընթաց սկսելիս, դա դեռ տեղավորվում էր եկեղեցու առաքելության մեջ։ Եկեղեցին կարող է այդ ամեն ինչը ուրեմն մոդերացնել եւ նպաստել հասարակության մեջ ուրեմն փոխհամաձայնության հասնելու, բայց հետագա քայլերը բնականաբար ինձ մոտ հարցեր էին առաջացնում եւ դեռ Աջապահյանի առաջի ելույթից հետո ես այն կարծիքին է, որ եթե ինքը կարգալույց չարվի Մայրաթորի կողմից, ուրեմն Մայրաթորը ամբողջությամբ համաձայն է եւ քաղաքականության մեջ է։ Ապագայում դա փաստորեն հաստատվեց։ Այսինքն ձեր պնդումն այն է, որ ստացվել է այնպես, որ բարձրաճան հոգեվարությունը ընդդիմադիր ճամբարավորում է ընտրել եւ ստանում է պատասխան, ճիշտ հասկացա ձեր խոսքից։ Ես չէի ասի ով է սկսողը եւ պատասխանողը եւ այլն, որովհետեւ այս պայքարում մեծ հաշվով մեկը մյուսին արժանի են, այն առումով, որ երկուսն էլ ինձ թվում է այդ թույլատրելի սահմանները անցել են իրենց փոխադարձ մեղադրանքներով, բայց դա շատ ցավալի բան է նաեւ այն պատճառով, որ եթե նույնիսկ իշխանությունների այս մտադրությունները արդարանան եւ Կտրիչ Ներսիսյանը այսպես հեռանա վեհարանից, կան պրոցեսներ, որոնք որ շատ լուրջ պետք է վերլուծել եւ տեսնել թե ինչ կստացվի։ Փաստորեն սա կարող է նաեւ հանգեցնել արդեն եկեղեցու պարակտմանը, այն առումով, որ մի թեմի առաջնորդ կարող է ենթարկվել, նորին, եթե պատկերացնենք, որ դա այդ փոփոխությունը տեղի է ունեցել։ Այն մյուսը չենթարկվել, այսօր էլ փաստորեն գործողին մեկը ենթարկվում է, մեկը չի ենթարկվում, չի ենթարկվում։ Այո, եւ հաջորդ պատարակը Թալինում առանց դրա էլ իհարկե մի մեծ այսպես միասնությամբ եկեղեցին աչքի չի ընկել, իհարկե, եւ մի բան էլ ասեմ, որ եկեղեցին միշտ հասարակության համար իմ տպավորությամբ, իմ պատկերացմամբ եւ իմ դիտարկումներով ինքը փակ կառույց է եղել, քննադատությունից զերծ որպես կանոն եւ որևէ, ասենք, այլ սոցիալական, այսպես հետաքրություններից Օրինակ պարոն Բալասյանն ասում էր իրենց ներսում, չէ, պետք է լուծվի, այսինքն ներքին խնդիր է, սա բայց արդյոք ներքին խնդիր է դա։ Դե գիտեք, եկեղեցին այսպես ինքը իր համար չի գործում, ինքը հասարակության համար է գործում, ինքը հայերի համար է գործում եւ ինքը չի կարող փակվել այդպես, ասի ես ինչ որ ստեղ անում եմ, մի Տեր հայր կար ժամանակին, դեռ սովետի ժամանակ, նրանց հավես ուներ խմելու հետ եւ այլն, կողքից որ ասում են լսի, չի կարելի էս քանել, ասում Աստված ինձ սենց ընդունում է, քո գործը չի։ Հիմա իրենց մոտ այդ բանը կա, Աստված ընդունում, բոլորի մասին չի խոսքը, իհարկե ես փառահեղ հոգեվորականների գիտեմ, ինքս էջմիածնեցի եմ եւ բայց մարդիկ այսպես փսփսալով էին խոսում թե ուրեմն տարբեր գործարքների մասին, թե անձնական ինչ-որ կապերի մասին եւ այլն, ես շատ չեմ ուզում խորանամ եւ չեմ ուզում ասել, թե ասենք էջմիածնեցիները ինչ տեսարանների են ականատես լինում երեկոյան այդտեղ զբոսնելիս կամ ինչի նաև փակվեց այդ այգին, որը հարում է եկեղեցու տարածքին, այնպես որ իրենք ամենևին էլ այդ կառույցը ցավոք ամենևին էլ սուրբ չի եւ միշտ այսպես զերծ է եղել, ինքը իրեն զերծ է պահել նախ քննադատությունից եւ այսպիսի ավանդույթ է եղել եկեղեցուն չկպնենք։ Հիմա ճիշտ է եկեղեցուն կպնել է այդ խնդիրները բարձրացնել եւ այլն։ Այս բառապաշարով, այս բառապաշարի մասին չեմ խոսում, ասում եմ մեզանում շատ այսպես տագնապալի իրավիճակը շփվելու առումով մարդը մարդու հետ բարեկիրթ չի կարողանում բանավիճել, երկրորդ նախադասությունից արդեն կռիվ հայհոյանք է եւ այլն, մարդիկ մոռացել են փոխադարձ հարգանքը եւ այլն եւ գիտեք ինչ այս
բանավեճներ եւ այդ պայքարներ իր բառապաշարով շատ վատ օրինակ է ծառայում հասարակության համար։ Շնորհակալ եմ։ Տիկին Հովհաննիսյան, ներողություն եմ խնդրում, որ բացման հաղորդացում խոսեցին վերջին, այո, ես ուզում եի երրորդը ձեզ հնարավորություն տալ, բայց պարոն Բալասանյանը շատ այսպես հետաքրքիր հայացքով է նայում հարկադրված եթե նման։ Լավ, մենք ամեն ինչից խոսեցինք բացի իրավունքից։ Արդյոք իրավունք ունեն մարդիկ իրացնելու իրենց քաղաքական, քաղաքացիական իրավունքները, իրացնելու իրենց խրճի եւ կրոնի ազատության իրավունքը, անձնական ընտանեկան կյանքի իրավունքը։ Ունեն այս իրավունքները ամբողջովին, թե չունեն։ Թե կան մարդիկ, որոնք ունեն եւ իրենք օծված են, եւ կան մարդիկ, որոնք չունեն եւ նրանք նզովված են։ Մենք պետք է հասկանանք իսկապես կա քաղաքացիների միջև հավասարություն, թե ոչ։ Այսօրվա այս կոնֆլիկտը, որը վերածվել է, չգիտեմ, երևի հայկական, այստեղից, այնտեղից, Սփյուռքից եւ բոլորը համամասնակից են այս process-ին, միայն ներհայաստանյան process չէ իդեպ, այս process-ը վերածվել է մարդու իրավունքների գլոբալ չճանաչման։ Խախտվել են մարդկանց անձնական ընտանեկան կյանքի իրավունքը։ Կապ չունի դա ով է, ինձ չի էլ հետաքրքրում իրականում, որպես իրավապաշտպան, անձը օծյալ է, օծյալ չի, կրոնական ինչ կետ կա, ինչ կետ չկա, որտեղ մենք քաղաքացիական բան հասարակություն ենք, բաց հասարակություն ենք եւ մենք չենք ձգտում գնալ դեպի միջնադարյան պատկերացումներ, թե այնտեղ ինչ է գրված։ Մենք առաջնորդվում ենք այն սահմանադրությամբ, որը հավասար է բոլորիս համար։ Որպես քրիստոնյա ով ինչ հարց ունի բարձրացնելու, դա էլ ինձ չի հետաքրքրում, համենայն դեպս դա չպետք է դառնա պետության համար մեկ անձի բավական բաց տգեղ բառապաշարի հիմնավորում։ Կներեք Տիկին Հովհաննիսյան, հիշեք ձեր խոսքը, այդ հայտնի տեսանյութը, որ հրապարակեցիք, որը ես չեմ նայել եւ չեմ էլ նայել։ Շատերը չեն նայել, բայց հասկանալի էր։ Երկու մեկնաբանություն կար։ Մեկը դուք ասացիք անձի անձնական կյանքի տարածքի ներխուժման, ապօրինի նկարման, ապօրինի տեսանկարման, ապօրինի հանրայնացման հարցն է, որ չգիտենք ինչ հետևանքներ կունենա երևացող անձանց նկատմամբ։ Երկրորդ հարցը ապօրինի լինելով հանդերձ հոգևոր, այսպես ասենք, երթումներին, կանոններին հավատարիմ լինել չլինելու հարցը։ Քանի որ այն ապօրինի է, երկրորդ հարցը պետք է չլինի, թե կարող է լինել, այսինքն քրիստոնյաները կարող են տվյալ անձին հարցադրում անել, որ դու քո երթմանը չես հետևում, թե ոչ։ Քրիստոնյաները ամեն ինչ կարող են, բայց դա շարժման եւ քաղաքական ենթատեքստով բովանդակությամբ վերածվել չի կարող։ Չի կարող դրա վրա օգտագործվել հանրային ռեսուրսը։ Չի կարող դրա վրա օգտագործվեն պետական ինստիտուտներ։ Նայեք, քանի ինստիտուտ է հիմա ներքաշված այս process-ին։ Հանրային ռեսուրսի վատնումն ու չարաշահումը իրավապահ համակարգ, ամբողջ օրը զբաղված է թե որ հոգևորականին ձերբակալի, ուրտանի, ինչանի, դատական համակարգ, որը ամբողջ օրը կալանք է կիրառում, իդեպ ոչ հիմնավորված կալանք է կիրառում, արդյոք այդ մարդիկ խուսափելու են արդարադատությունից, արդյոք չեն ներկայանալու, չհիմնավորված կալանք է կիրառում, հենց ուղղորդված կրոնական խմբավորման, այսպես ասած։ Քրեակատարողական համակարգն է ամբողջովին ծանրաբեռնված այս խնդիրներով։ Դրանք հանրային ռեսուրսներ են։ Մի նայեք, որ դրանք գտնվում են Նիկոլ Փաշինյանի գրպանում։ Իրեն ոչ ոք այդ կառավարման ռեսուրսները գրպանում չի դրել, որ ինքը չարաշահի։ Հանրային հեռուստատեսությունը պատարակ է հեռարձակում Հովանավանքից, որտեղ այնտեղ ներկա է Նիկոլ Փաշինյանը։ Հանրային հեռուստատեսությունը սնվում է ձեր եւ իմ եւ բոլորիս ռեսուրսներով։ Դա հարկային ռեսուրսից ձևավորված, դա անձնական լրատվամիջոց չէ։ Ինչպես օրինակ, չգիտեմ, կենտրոն հեռուստատեսությունը, որը կարող է հեռարձակել, թե Գագիկ Ծառուկյանը ուր գնաց, որ եկեղեցում ինչ պատարակ քչեցի։ Ոչ նորմալություն կա, չէ՞, պարոն։ Կա, բայց մևնույն է, պետք է հանրայինը եւ այո, լրատվամիջոցների հետ կապված, այո, կա։ Չգիտես, մանավանդ կուսակցության ղեկավարի։ Եկեք չնույնականացնենք պետության ղեկավարի հետ։ Եկեք չնույնականացնենք։ Ուղղակի օրենքը համարել։ Ինչի Գագիկ Ծառուկյանը արել է, եւ կա երրորդ նաեւ ենթատեքստը։ Դա ռեսուրսի վերաբաշխումն է։ Այսինքն մենք գիտենք, որ եկեղեցին հարուստ կառույց է։ Սկսեցինք օլիգարխներից, իդեպ շատ հաճախ օրենքի խախտմամբ հետապնդումների տեսքով, իդեպ
շատ հաճախ եւ ի վերջո մենք չկարողացանք էլ հիմնավորենք թե ով ինչքան են ամենամեծ հայրուստ բաները օլիգարխները հանեցին այդ սեփական։ Հիմա երկրորդ շրջանն է։ Հիմա այս հալածանքներն էլ չեն հասնելու ի վերջո կբացահայտեք դուք այն հիմնական հարցը կուսակրոներն է արդյոք թե ոչ։ Մենք գալու ենք այս ինստիտուտի այսպես վերափոխման դիրդրտված ինչ-որ process-ի, որը բխտորելու է հանրային ռեսուրսը։ Վատնելու է հանրային ռեսուրսը, չարաշահելու է եւ իրավական գիտակցությունը իջեցնելու է նորից միջնադարյան մակարդակի, որ թագավորը իրավունք ունի միջամտել կրոնական գործունեությանը եւ դրանք փոխկապակցված են։ Հիմա Նիկոլ Փաշինյանն է հենց կատարում այդ դերը, որ եկեղեցին եւ պետությունը պետք է լինեն անջատ, սակայն պետությունը այսպես շատ բան ծալել է իր այսպես ասած թևքերը եւ մտել է եկեղեցական գործունեության մեջ, որը իր ընդհանրապես ֆունկցիան ոչ միայն չէ, այլև հանրային ռեսուրսի վատմամբ եւ չարաշահմամբ, այսօր ինչի ես պետք է նստեմ, մտածեմ կրոնական որ գրքում, դա մասնագիտական գործունեություն է, չպիտի էլ մտածենք մենք դրա մասին։ Մենք էլի եմ ասում, կրոնապետություն չենք, մեր մոտ եկեղեցին եւ պետությունը անջատ են եւ պետական այրերը շատ կարող է ծեսին մասնակցեն կամ չմասնակցեն ընդհանրապես։ Տիկին Կամ եթե հիշում եք սկսեք Չուլանների պատմությունից, որ եկեղեցիները պատշաճ կերպով չեն պահպանվում։ Վարչապետը ինչ որ միտեղ եւ Okay, եկեղեցին չի կատարել իր ֆունկցիան, այսինքն դա հիմնականում ըստ օրենսդրության իրեն տրված է ի պահ պետական վերահսկողության տակ գտնվող կառույց, որը հուշարձան է, լավ չի պահպանել, ըստ օրենքի կարելի է այդ եկեղեցուց կամ վերցնել, կամ կարգի հրավիրել, ասեց պատշաճ չես պահպանում, դա էլ չէ կա, այդ ռեսուրսն է կա, ինչու դրանով պիտի զբաղվի հենց պետության ղեկավարը։ Իսկ որ կողմը պետք է զիջողը լինի, կաթողիկոսը Գարեգին երկրորդը, թե վարչապետը։ Պետությունն է միջամտել, ինձ կաթողիկոսը որպես անձ, եթե մենք լեգիտիմության տեսանկյունից նայենք, կաթողիկոսին կարող է հավատալ, չհավատալ, ընդունել, չընդունել կրոնական համայնքը։ Եթե դիտարկում ենք պետության ղեկավարի տեսանկյունից, պետության ղեկավարը ղեկավար է բոլորի համար, ընտրված եւ լեգիտիմ։ Լեգիտիմության իմաստով լեգիտիմ անձը չպիտի փորձի միջամտել մասնավոր անձի կյանքի մեջ եւ մյուս կողմից նաեւ լեգիտիմ անձը պետք է փորձի իր գործունեությունը իրականացնել իրեն տրված մանդատի շրջանակներում եւ ոչ թե թողնի այդ մանդատի շրջանակ անվտանգության հետ կապված բազմաթիվ հանրային հարցեր են հնչեցվել այդ թվում նաեւ մենք այստեղ քննարկում էինք զեկույցը կապված 44-օրյա պատերազմի հետ հանրայնացրեց այդ զեկույցը Չէ՞ որ դա հանրային հնչեղության կուսակրոնությունն է ավելի կարևոր, թե 44-օրյա պատերազմի պարտությունը եւ այդքան մարդկանց կյանքի կորուստը եւ տարածքների։ Հիմա ինձ ասեք, էկվիվալենտ է, նժարին դրեք եւ մտածեք, պետության ղեկավարը ինչով պիտի զբաղվի։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, երբ որ ասում է եկեղեցու ներքին գործն է, ես օրինակ եկեղեցու ներսից չեմ, այսպես մեծ հաշվով էլի, իմ ներքին գործն է, թե չէ որպես քրիստոնյա Ռոբերտ Անանյան եւ եթե դուք քրիստոնյա եք, քրիստոնյա Վարդան Խաչատրյան, այսինքն որոշակի թափանցիկության խնդիր չկա, այսինքն մենք բավարար թափանցիկ ենք տեսնում մեր եկեղեցուն այս հարցադրումներին ի պատասխան։ Ինչքան էլ Փաշինյանը, ինչպես նշվում է, լիազորություններ է գերազանցել եւ այլն, բայց մենք եւ Բարսաշճան հոգեվորականները այսպես քննարկման կարիք չունենք, չեք կարծում, որ բավարար չի հարության այդ խոսակցությունը։ Տեսեք, երևի ամենաճիշտը սկսենք նրանից, որ հայոց առաքելական եկեղեցին եւ մեր պետությունը տարբեր բաներ են։ Այսինքն հայոց առաքելական եկեղեցին համաշխարհային կառույց է։ Մեր պետությունը լոկալ ունեցող իր իշխանությունները։ Հիմա այ որ այստեղ հնչում է որ եկեղեցին ընդհանրապես քննադատությունից դուրս է, հետո ասել քննադատությունից դուրս է եկեղեցին։ Եկեղեցուն ով է ասում համարյա թե գնդակահարում են մեր Ռաֆի, Նալբանդյան մտավորականները, որոնք մեծ էին, գնացիք անցյալ դարից գալիս է մեծ դարը, կոմունիստների օրոք 70 տարի այդ եկեղեցին եղել է ճզման տակ։ Հիմա կանգնել են հետո ճնշումը անցյալ դարը չի։
Անցյալ դարը չէ, մի հատ բերեք ասենք անցյալ հազարամյակն էլ չի։ Լսեք, պարոն Մելիքյանը ինչ նկատի ուներ կշարունակեք, ինչ նկատի ունեք, որ ասում եք փակ է։ Նկատի ունի։ Հա, լսենք, պարոն Խաչատրյան։ Բայց ինչ լսեմ ինձ են հարցը, ես ձեզ լսեմ։ Չէ, քանի դուք հարց տվեցիք, հիմա լսենք։ Ես հարց չտվեցի, ես ասում եք ինչ նկատի։ Եկեղեցին հայ քննադատության տակ ա եղել։ Դուք Հիմա այսօր լսենք դուք կշարունակեք։ Դուք հարց տվեցիք, հիմա ես հարց չեմ տվել։ Դե ուրեմն շարունակեք, հետո ես Խաչատրյան, հիմա կարձագանքեմ։ Լավ, օքեյ։ Շարունակեք։ Այսօր եկեղեցու քննադատությամբ զբաղվում են բազմաբնույթ դենոմինացիաներ։ Այսինքն աղանդներ, որոնք համարում են, որ հա, այս հայոց առաքելական եկեղեցին մի բան ավել է անում, մի բան պակաս է անում, ուսմունքի մեջ մա, եւ մենք հանգարց պատկերացնում ենք, որ մեր եկեղեցին ընդհանրապես քննադատությունից դուրս է։ Այդպիսի բան գոյություն չունի։ Նա համաշխարհային կառույց է, եւ այստեղ մենք չխոսացինք մի բանի մասին, որ ներկայիս իշխանությունների վարած քաղաքականությունը կարող է հանգեցնել նախադեպի սոսկալի կիրառման։ Այսինքն այսօր դնում ենք հարց, որ կաթողիկոսին պետք է անենք եւ ասենք թե հաջողվում է։ Չնայած չի հաջողվելու, ես գիտեմ այդ տարբեր պատճառներով։ Եթե դրեցինք, հանեցինք, ով է ասում, որ հաջորդեկած իշխանություններ չի ասել, որ այս կաթողիկոսները իմ թիմքին է անհամապատասխան։ Սրան էլ բերեք հանենք եւ վերջին հաշվով դա ինչի կբերի։ Վերջին հաշվով դա կբերի նրան, որ մենք կկորցնենք այն սակրալ առանցքը, որը 1700 տարի գալիս է, իր թերություններով, իր խնդիրներով, որոշ դեպքերում արատավոր դեպքերով։ Փաշինյանն ասում է, այս մարդիկ այդ սակրալ առանցքը։ Փաշինյանն ինչ է ասում։ Փաշինյանը կարող է ասել այն ժամանակ, երբ որ 60-80% իրան սատարում էին։ Երբ որ ինքը իջելա եւ շարունակում է այն ժամանակ է իր չէ, այն ժամանակ հələ հասկանալի է, որ հասարակական կարծիք կարող է ինքը կարողանա ձևավորել, բայց հիմա երբ որ այդ կազմակերպ քաղաքական ուժի կորը շարունակում է իջնել, ով է ասել, որ հիմա պետք է ինքը զբաղվի հենց դրանով։ Իսկ իմ կարծիքով դա ինքը ուղղակի ուշադրություն է երևի թե շեղում, որտեղ ես չեմ տեսնում դրա ելքը, որտեղ պետք է գնա, որ դա դրականորեն իրանց համար լուծվի, քանի որ դա եպիսկոպոսած դասի խնդիրն է, որպես այդպեսին մեզանում, եւ դա ըստ էության քաղաքացիներին հետաքրքրում է այն երրորդ տեղում, բայց քանի տոկոսն է վստահում հայոց առաքելական եկեղեցում 3 չէ առաջի օրը ուղղակի այդ սոցիոլոգիական հետազոտության թվերով մինչև 92-93% վստահում է։ Նաև երևի դրա մեջ էական նշանակություն ունի, որ այս իշխանությունների հետ հույս չի կապում։ Իսկ ով է անցկացրել այս սոցիոլոգիական հարցը։ Անդրկովկասյան բարոմետրը։ Անդրկովկասյան բարոմետրը, որը սկսել էր նրանից թե քանի տոկոսն է մեզ հավատում, ստացել էր 79-ը։ Տիկին Օվասյան կարճ միջամտի փոքր իրավական ռեմարկ եմ ուզում անել։ Այստեղ շատ կարևոր է, որ մենք դիտարկենք կազմակերպությունների հետ կապված։ Այո, այսօր եթե ինձ դուր չի գալիս կրոնական կազմակերպության ղեկավարը, կարող է վաղը դուր չգալ հասարակական կազմակերպության ղեկավարը կամ հիմնադրամի ղեկավարը։ Նորից sense շարժում պիտի ծավալեմ ու ասեմ ես գիտես ինչ նրան հանում եմ նրան դնում, այսինքն ինքնակազմակերպման միավորների տրամաբանությունը խախտվում է այդ իմաստով, երբ բրգի գագաթում դիտարկվում է մի անձ, որը բոլորին ամեն ինչ կարող է թելադրել։ Փաշինյանը իրեն դնում է այդ մասնիկներից մեկի տեղը եւ հարցադրում է անում, արդյոք դա ապօրինի է։ Չէ, եթե մասնիկները բան չեմ ասում։ Չէ, բայց այսքան ռեսուրս, ես ասեցի, այսքան ռեսուրս ինքը օգտագործում է այդ մի հարցը բարձրահայտելու համար, հա? Շատ լավ։ Որպես մասնիկ։ Հիմա ավարտեք պարոն Խաչատրյան, հետո պարոն Հակոբյանը, հետո պարոն Մելիքյանը։ Ինչ վերաբերում է, ասենք այդ որ բարձրացնում է հարցը։ Հիմա եթե անհատ, որևէ անհատ գնացել է ինչ որտեղ որևէ եկեղեցու մասնակցելու պատարագին, հիմա դա պետք է ամբողջ հանրապետությունը ցույց տա։ Իհարկե ոչ, եթե նա անհատ է, եթե նա մարդ է, որը սովորական քրիստոնյա է, եւ ինքը որպես քրիստոնյա ուզում է բարձրացնել այս կամ այն հարցը։ Դրա էլ տարբերակը կա, հավաքում ես, ասենք այդ կլոր սեղանը, մարդիկ ովքեր տիրապետում են ինչ-որ գիտելիքների, դնում ես այդ խնդիրը, փորձում ես հասկանալ, մենք ոչինչ այդպիսի թափանցիկ ձեր ասած, հələ որ չենք տեսել, առայժմ չենք տեսել։ Կարող է հիմա տեսնենք իմ հույսն է, որ այդպիսի թափանցիկության, ասենք, կլոր սեղաններ կազմակերպվեն, ինչպիսին, ասենք, 3 առաջ օրվանը ինչ-որ չափով, բայց էլի եմ ուզում ասածալ, չմոռանանք, որ խոսքը վերաբերում է համաշխարհային նշանակության կառույցի, որի դեմ եղած ոտնձգությունները դատապարտվել են ոչ միայն հայոց սփյուռքի կողմից, որովհետև հայոց սփյուռքը շատ ցավոտ ռեակցիա է տալիս այս ընթացող process-ին։ Առանց սփյուռքի մենք ինչքանով ենք թուլանում։
Այսինքն ինչքան այդ 44 օրյա պատերազմներ 5 այդքան, 10 այդքան էլ այդ Սփյուռքից է ալնելու։ Ինչն է պատճառը, որ մենք սղոցում ենք այն ճյուղը, որի վրա նստած ենք։ Շնորհակալ եմ, Պարմերքյան քիչ անց ձեզ կհակադարձի եւ դուք կպատասխանեք։ Հայկ Հակոբյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես մի քանի կետեր առանձնացրեցի, այդ թվում մեր գործընկերների ասացի հետ։ Կարծում եմ պետք է համաձայնվեմ այն տեսակետին, որ մեր հարգելի գործընկերոջ, որ մենք գործ ունենք որոշակիորեն քաղաքական եւ նախընտրական պայքարի եւ իշխանություն ու դիմություն փոխհարաբերությունների հետ։ Ինչ վերաբերում է անձնական կյանքին, տեսեք, մեր կողմից ինչ որ առումով նաեւ ուղենիշային դիտարկվող եվրոպական եւ արևմտյան աշխարհի երկրներ, այդ թվում ԱՄՆ-ն, երկրի ղեկավարները, նախագահները, փոխնախագահները, վարչապետները բոլորը խոշորացույցի տակ են եւ այս առումով նաեւ բացառություն չի Հայաստանի վարչապետը, իր ընտանիքը, իր տիկինը, որոնց վերաբերյալ մամուլը եւ սոցիալական ցանցերը ամենաբազմապիսի լուրերն են տարածում եւ այս առումով այսպեսին է աշխարհի այո եւ այս առումով ինչքան էլ զարմանալի թվա միջնադարյան այն մոտեցումը որ հասարակության հետ գործ ունեցող սպիկերները լինեն դա հոգեորական թե քաղաքական գործիչ անձնական կյանք չունեն դա խոշորացույցի տակ է եւ օրենքի եւ անօրինականության սահմանը այստեղ իրոք շատ բարակ է եւ այս առումով նույնպես ես ձեր հետ պետք է համաձայնվեմ այս մասով շատ հետաքրքիր մի միտք հնչեց որպես եկեղեցին փակ կառույց գիտեք եկեղեցին ի սկզբանե փակ կառույց չի եղել դա շատ բաց կառույց է եղել ուղղակի խորհրդային տոտալիտար հասարակարգի պատճառով եկեղեցուն առանձնացվեց կոնկրետ ինչ-որ մի դեր եւ օրինակ մասնագիտական գրականության մեջ կա հետաքրքիր մի տերմին ստալինյան եկեղեցի է կոչվում եւ եկեղեցին ըստ էության սահմանափակվեց բնականաբար պետք է համագործակցեր ժամանակի պետության հետ եւ համագործակցեց եւ դա շատ նորմալ էր ներկայումս պետք է համագործակցի Հայաստանի Հանրապետության հետ դա էլ է շատ նորմալ եւ այս առումով ձեր հետ էլ պետք է համաձայնվեմ, որ կուսակրոնության թեման բնավ արդիական չի մեր ժողովրդի լայն զանգվածների համար, բայց այ ագենտուրայի հարցը, այ պետության հետ համագործակցության հարցը, դա ազգային անվտանգության հարց է, դա մոտալուտ ընտրությունները գողանալու, չգողանալու, ընտրությունների վրա ազդելու, չազդելու, այսինքն այս առումով շատ կարևոր է այս բոլոր կետերի նկատի ունենալը եւ անձամբ ես բնավ չլինելով իրավաբան, իրավապաշտպան, բացարձակապես վստահելով ձեր մասնագիտական գիտելիքներին, որպես անձ իմ տանը առանձին նստած միշտ մտածում եմ, որ որևէ հոգեորական, եթե ինքը կուսակրոն հոգեորական է եւ որևէ քաղաքական գործիչ անձնական կյանք պահանջելու առնվազն բարոյական, իրավական միգուցե իրավունք ունի, բայց բարոյական իրավունք չունի, որտեղ ինքը հասարակության ընտրյալն է, ինքը այո, ոչ եկեղեցին պարտավոր է օրինակ քահանային հասարակությունը չի ընտրում, ի տարբերություն պատգամավորի կամ ամենքի ես նկատի ունեմ, որ ամենայն հայոց կաթողիկոսը ընտրվում է ազգային եկեղեցական ժողովով եւ պարոնությունը աշխարհիկներ է։ Այո, այսինքն ընտրվող պաշտոն է, դա ժառանգական պաշտոն չէ։ Եվ անգամ ժառանգական պաշտոն, օրինակ Մեծ Բրիտանիայի թագավորը նույնպես եւ իր ընտանիքը հասարակական խոշորացույցի տակ է։ Եվ այս առումով պետք է նաեւ համաձայնենք պարոն Խաչատրյանի մտահոգության հետ, ապագա, եթե հնարավոր լինի կաթողիկոսին փոխել, ապագա կաթողիկոսի լեգիտիմության նախադեպի եւ այս հարցը կարծում եմ պետք է լուծվի ազգային եկեղեցական ժողովով բոլոր նվիրապետական աթոռների Սփյուռքի, Երուսաղեմի, Պոլսի եւ այո, չկա այս առումով շատ ուրախ կլինեի, եթե ընդդիմությունն ու իշխանությունը այս հարցը փորձեն լուծել միահամուռ, այսինքն երկուստեք դիմեն այդ նվիրապետական աթոռներին նման մի ժողով հրավիրելու առաջարկով։ Տեսեք, վարչապետը, պարոն Խաչատրյան, հիմա տեսեք, վարչապետը ազգային ժողովի ամբիոնից հնչեցնում է ագենտ լինելու մեղադրանք հղում անելով մամուլին, հա, եւ հիշեցնում է Բագրատ arczepiskopos-ի հարցազրույցում մի նշման, որ օտար երկրյա ինչ որ մի կառույց կապվեց ինձ հետ եւ ասաց, եթե իշխանապողություն չանես Սոդոմ Գոմոր կլինի եւ այլն։ Եվ ասում է
Փաշինյանն է ասում, ագենտուրան է եկեղեցին։ Սա իհարկե հասկանալի է քաղաքական մրցակցության մեջ գտնվող փոխհրաձգությունների մեկնաբանություն, բայց այս հարցը ինչպես պետք է պարզաբանում ստանա, թե մենք անտեսենք որպես հանրություն այս թեմատիկան, սա իշխանությունից է հնչում, իհարկե պարոն Մելիքյան, այն մյուս թևից էլ ասում են, դե գիտես ինչ, եթե այդ դաշտ ենք գնում, Փաշազադեն թիրախավորեց եկեղեցուն, Փաշինյանը շարունակեց թիրախավորել, այսինքն Ադրբեջանի պատվերով, եթե այդպես լսենք Հայկին ու ձեզ անցնենք բանել։ Ուղղակի արձագանքը արդեն իմաստազրկում ակաբաց կրած, բայց հաշվի առնելով այս նախընտրական թողուբոհը, ես ամբողջը դիտում եմ նախընտրականի կոնտեքստում, դա իմ նեղ անձնական, միգուցե սխալական կարծիքն է։ Այս նախընտրական թողուբոհի համատեքստում օգտագործում են բոլոր միջոցները երկու կողմերից եւ այս առումով իհարկե հասարակությանը սա չի կարող չհուզել, որովհետեւ ինֆորմացիոն առիթներ են արտանետվում, որը բնականաբար հասարակությունը վերցնում է, ինչքանով է դա արհեստական, ինչքանով դա արհեստական չի, հաշվի առնելով այն ներքաղաքական պայքարը, ամեն դեպքում դա արհեստական չի, որովհետև դա ներքաղաքական պայքարի, իշխանություն ընդդիմություն պայքարի համատեքստում եմ ես դիտում։ Եվ նորից անձամբ ինձ համար ամենակարևորը կուսակրոնության հարցը չի, որովհետև կան այսպես կոչված գաղտնիքներ, որոնք բնավ գաղտնիք չեն եւ բացարձակապես հակասում են եւ կանոններին եւ եկեղեցու մոտավոր 1500 տարվա ավանդույթին, որտեղ կուսակրոնությունը սահմանված եւ ավանդաբար գնում էր, թեպետ Էջմիածնի խորանի առաջ երթում տալուց կուսակրոնության մասը չկա, բայց կա կանոն, որը պահանջում է, որ այդ մարդը պետք է։ Ինչևէ, կարծում եմ հասարակությունը պետք է ստանա այդ պատասխանները, եթե մեղադրվողը չի արձագանքում եւ դատական հայց չի ներկայացնում, դա էլ է ցուցիչ, միգուցե հիմք չունի դատական հայց ներկայացնելու։ Բայց ես շատ կուզենայի, որ երկրի ղեկավարը մեղադրանքը հիմնավորեր, որովհետեւ փաստերով, հա, այսինքն կոնկրետ կարծում եմ հասարակությունը առավելապես պատասխանատու վերաբերմունք է ակնկալում ամենաբարձր ամբիոնը զբաղեցնող անձից։ Խնդրեմ, պարոն Մելիքյան։ Ուրեմն, երբ ես խոսում էի եկեղեցու քննադատությունից դուրս լինելու մասին, շատ այսպես եւ փակ եւ քննադատությունից դուրս, շատ այսպես մանիպուլատիվ օրինակներ բերվեցին, սկսած միջնադարից, հետո այստեղ բոլշևիկյան կարմիր տերորը, ես կարծում եմ, որ քննադատությունը եւ այդ կարմիր Չէ, լսենք պարոն Խաչատրյան, պարոն Մելիքյանի։ Հիշում եք, նա լրեց, որպեսզի դուք խոսեք, պարոն Խաչատրյան։ Որոնց մեջ էդ էլ կար, բայց բոլշևիկյան կարմիր տերոր եւ այլն, այդ հանկարծ ձեզ մոտ թող տպավորություն, թող կարմիր հետապնդում բոլշևիկների կողմից հետապնդում, այ հիմա այսպես չակերտերով ցիտում եմ ձեզ։ Բոլշևիկների կողմից եկեղեցու հետապնդումը, դա քննադատություն չի, պարոն Խաչատրյան, դա հետապնդում է, ոչնչացում է եւ այլն եւ այլն։ Եվ դա նաեւ տերորն էր բոլշևիկյան, որի մեջ նաեւ եկեղեցին է հաշվում, բայց մենք դրա մասին չենք խոսում։ Ես խոսում եմ հետխորհրդային շրջանի ժամանակահատվածի մասին, երբ եկեղեցին էլի խախտում են սահմանադրության այդ տարանջատման, սերտաճած էր այն ժամանակվա իշխանությունների հետ։ Սերտաճած էր այնքանով, որ կարող էին իր ուրեմն առաջարկներով օրենք փոխել կամ օրենք նոր ընդունել, թե որ օրը պետք է մեռերոց լինի, որ օրը պետք է չլինի, 5 պարտադիր ոչ աշխատանքային օր եւ այլն։ Սա էլ մյուս ծայրահեղություններ, սա էլ նոր մյուս ծայրահեղություններ, բայց ցանկացած դեպքում, եթե ինչ-որ մի բան հետաքննող լրագրողները ինչ-որ մի բան գտնեին ուրեմն եկեղեցու գործունեության մեջ քննադատությանը արժանի, միանգամից խոսալու էին, որ սրանք այն բան, ինչ ասեմ, աղանդավորների պաշտպաններն են, որոնք որ ամեն ինչ անում են, որ խալխլեն հայ առաքելական եկեղեցու հիմքերը։ Էս ա եղել, այսինքն առնվազն 91 թվականից մինչև 18 թվականը էս էլ կար եւ եկեղեցին շատ մեծ հաճույքով իրա վրա վերցրել էր այդ սերտաճումը իշխանությունների հետ
եւ իրան որևէ հարցում քննադատելը ուղղակի անընդունելի էր եւ դատապարտելի էր համարվում, ազգային քայլ էր համարվում եւ դրա համար հիմա երբ որ ինչ որ քննադատություն հնչում է, այնպեսի մեծ ըմբոստության ալիք է եկեղեցին բարձրացնում, դա սովոր չի դրան, որովհետեւ ինքը գիտի ինչ էլ անի, իրար մեջ կխոսան կայծել։ Ինչ չի մնացել։ Կաթողիկոսին խեղդել են բոլշևիկները։ Հա, բայց քննադատություն չի։ Ձեզ մոտ ընկալումը քննադատության եւ հետապնդման կամ ճնշման լրիվ տարբեր է։ Լավ, հիմա լույս էր տեսնում հսկայական գրականություն, որը կոչվում էր աթեիստական գրականություն, որի սուր սլաքը ուղղված էր եկեղեցուն։ Դուք լսեցիք, որ ես ասի վերջին 32 տարիների խոսքը դրա մասին է։ Ես խոսում դրա մասին։ Դուք սկսում եք էլի պատմական էքսկուրսներ անել։ Ասում եք ես Միշադայից օրինակ եմ բերում։ Դուք հերքում եք այսօրվա շրջանի մասին նրա պնդումները, պարոն Մելիքյանի, այս վերջին 15, 20, 30 տարվա մասին։ Այդ եկեղեցին պարբերաբար քննադատվել է, մեր հայոց առաքելական եկեղեցին պարբերաբար քննադատվել է եւ բողոքականների եւ արտասահմանյան կազմակերպությունների։ Ես հասարակության մամուլի ո՞րն է այսինքն։ Ես խոսում եմ հասարակության եկեղեցին իրա Ո՞րն էր սերտը։ Իրա նշելի օրերը որոշել է փոխի։ Այդ եկեղեցու որոշելիքն է, իսկ միգուցե պետությունը պետք է որոշի։ Պետությունը չի պիտի որոշի, կրոնի գործերում ինչ գործ ունի պետությունը։ Բայց դա կրոնի օրենքը կրոնի գործը չի։ Լսեք, քաղաքականությունից ինքը լավագույն դեպքում կրոնական կազմակերպությունների մասին օրենքը։ Ապա քաղաքականությունից դուրս հասարակության մեջ ոչինչ չկա։ Դուք երբ որ ասում եք պետքա բաժանված լինի վերջնականապես, ընդհանրապես ոչ մի կապ, ոչ մի այդպես բան չի լինում։ Ես եկեղեցին անջատվում է դպրոցից, պետությունը եկեղեցուց։ Այդքան հասկացանք։ Բայց չի եղել դա։ Մեզանում 30 տարվա ընթացքում չի եղել։ Ոչինչ պետության մեջ գոյություն չունի։ Իսկ չկա տենց բան։ Ես էլ ասում եմ, որ կանգնացենք բոլորս քաղաքականության մեջ ենք, անգամ եթե ատում ենք քաղաքական։ Եթե այդպես է, ես չնայած համաձայն չեմ, բայց այնուամենայնիվ ասեմ, որ եթե այդպես է, մտել է քաղաքականության մեջ, թող վարի իր ուրեմն ամեն ինչ նորմալ է, թող այդ քաղաքական ուժերը, այդ ոնց է, երբ որ քաղաքական պայքարը վարում ընդդեմ եկեղեցու, քաղաքականը ժամանակավոր է, եկեղեցին մշտնջանական է։ Պատկերացրեք այդքանը։ Բայց ինձ համար ամեն դեպքում այդ ձեր ասած վերպետական, վերազգային կառույց եւ այլն դա ընդհանրապես բառեր են։ Ինչ ասեցի, ասի համաշխարհային կառուցած եւ ամենտեղ որտեղ կա հայ, այդ մարդիկ այդտեղ կա պարակված եկեղեցի, որտեղ կա հայ, կա պարակված եկեղեցի, որի մասին դուք շատ լավ գիտեք դրա մասին։ Ես լավ գիտեմ դրա մասին, բայց այդ նույն եկեղեցին գալիս է այստեղ եւ էջմիածնի հետ որևէ խնդիր չունի։ Նրանք միացյալ նիստեր են անում, միացյալ որոշումներ եւ ինչա անտիլասի կաթողիկոսը վերակացել ինչ որ մի բան ասել իօկուտես իշխանություն։ Լավ, լսենք պարոն Մելիքյանին ավարտել հետո Գրիշա։ Իմ ասածը ընդամենը այն է, որ եթե եկեղեցին մտնում է քաղաքականություն, ուրեմն թող պատրաստ լինի քաղաքական պայքարին։ Իսկ եթե քաղաքական իշխանությունն է մտնում եկեղեցու գործի հետ, պետք է պատրաստ լինի, որ այնտեղ լինելու է հակազդեցություն եւ այլն։ Մենք ընդհանրապես դրա ականատեսն ենք։ Եվ այստեղ ոչ մեկը թող իր վրա պարտականություն կամ այսպես դատավորի դեր չստանձնի, ասի այս սաղ այս վարչապետն է մեղավոր կամ այս սաղ բանն է կաթողիկոսն է։ Իրանք իրանց վրա վերցրել են այնպիսի բեռ, որը իրանցը չի։ Շնորհակալություն։ Գիտեմ, որ ուզում եք արձագանքել։ Իրավական սկզբունքներից ելնելով դուք արձագանքում եք, եթե չեք նկատել։ Անձը, որը պետության ղեկավարն է, ունի իր գործունեության սահմանները։ Նույնն էլ կաթողիկոսը։ Ես իրեն չեմ ընտրել։ Ես կաթողիկոս չեմ ընտրել, ինքը իմ ես կարող եմ Հիմա ես ասեմ, որ ես որպես առաքելական եկեղեցու հետևորդ ասում եմ, որ խնդիրն է, բայց դա պետության չկներեք, աշխարհիկ իշխանության հետ որևէ կապ չունի դա։ Աշխարհիկ իշխանությունը ձևավորվում է ժողովրդավարական ընտրությունների միջոցով։ Շատ լավ, այդ բոլորը հասկանալի բաներ են։ Բայց ես ինչ կապ ունեմ ես եկեղեցու հետ, որ նստեմ քննարկեմ իր խնդիրները։ Դե դուք կապ չունեք, մարդկա ասում է ես կապ ունեմ։ Բայց մեր օրակարգային հիմնական հարցը մեր Հայաստանի Հանրապետության Եթե դա ղեկավարի
թեթև ձեռքով դարձել եմ այլ օրակարգային հարցը, որը մեզ ընդհանրապես չի հետաքրքրում։ Իրավական տեսանկյունից իր սահմաններից լիազորությունների դուրս է։ Իրավական տեսանկյունից այն բոլոր ինստիտուտները, որոնք ներքաշված են այդ խնդրի հետազոտման մեջ, իրենց գործառույթներից դուրս է։ Ես դրա մասին եմ խոսում։ Բանը եկեղեցին է գալիս, որ մեր հանրային ռեսուրսը չարաշահվում է մի խնդրի վերաբերյալ, որը հանրային պահանջարկ չունի։ Ինչով եք դուք հիմնավորում, որ հանրային պահանջարկ, եթե ձեր պահանջարկը չունի, Էլի ասեցի, էկվիվալենտ է դա 44 օրյա պատերազմի խնդիրների եւ բացահայտման, որը հանրային քննարկում չանցավ, եւ կաթողիկոսի կուսակրոնությունը էկվիվալենտ է։ Դա մեկը մյուսին փոխարինող հարցեր չեն կարող լինել։ Դե հիմա ես Այո, ես համարում եմ, որ պաշտպանության նախարարությունը վաղուց պետք է հասարակությանը հաշվետու լինել եւ ասել, թե պետության մոտ առաջնահերթությունների շրջանակ, չէ՞։ Որն է առաջնահերթ։ Հիմա ասեք, եթե պետության համար հեսա ասեմ, պետության համար այսօր առաջնահերթության շրջանակը գալիք ընտրություններին իշխանություն կազմելն է։ Այ դրա պայքարի մասին է այս արճակատումը դա կուսակցությունների առաջնահերթությունն է։ Ոչ, հասարակությունն է, պետությունն է։ Այո, մենք պիտի դիտարկենք իրենց ծրագրերը։ Իմ դիտարկման շրջանակներում կուսակրոնության հարցը ընդհանրապես չի կսկսվում։ Զարուհի ջան, ամեն ինչ այդպես պուպուշ չի դում։ Ես ասում եմ, որ մեր համար եւ հիմա թիվ 1 խնդիրը ապագա իշխանությունը ինչ է լինելու, ով է լինելու, եթե իրավունքի շրջանակներում ձևավորվում, ես կողմ եմ։ Իսկ դրանից հետո ինչ մեթոդներով եւ ինչ թեմաների շուրջ է բանավեճը գնում եւ ինչպես է գնում։ Սա արդեն երկրորդ հարց։ Շնորհակալ եմ, Գրիշա, տեսեք, պարոն Մելիքյանը ասում է, եթե մտել են քաղաքականություն, թող պատրաստ լինել խաղան քաղաքական օրենքներով համաձայն եք։ Մենք մի տարբերություն պետք է հասկանանք, որ եկեղեցին ինձ համար վարքագծի պարտադիր նորմեր չի սահմանում։ Ես կարող եմ եկեղեցուն հետևել, իր ասացներին, հորդորներին հետևել կամ չհետևել։ Ես կարող եմ եկեղեցի հաճախել կամ չհաճախել, բայց ես չեմ կարող չհետևել իմ կողմից ընտրված իշխանությունների սահմանած նորմերի եւ վարքագծի կանոններին։ Այո, տարբերությունը դա է, հետեւաբար եթե մենք նույն նժարների վրա ենք դեմ, դրանք համատեղելի չէ եւ նույն նժարների վրա չեն դրվում։ Էլ եմ ասում ես, որ ամեն կիրակի գնում եմ եկեղեցի, վաղը կարող եմ չգնալ, բայց ես չեմ կարող օրինակ կոնկրետ օրենքի համապատասխան դրույթը չպահել եւ չհարգել, որտեղ դրա համար կենթարկվեն պատասխանատվություն։ Կամ չես եկել։ Այո։ Եթե օծյալ ես։ Այո, խնդիրը հետեւյալն է, երբ որ ասում ենք, որ եկեղեցին մտնում է քաղաքականություն, անկեղծ ասած, ավելի ճիշտ կլինի ասել եկեղեցական, որոշ եկեղեցականներ։ Կառույցի չասենք, էլի, որ իրենք կուսակցություն։ Չէ, կակրաս կառույցն էլ ավատում, որովհետև եկեղեցի այդ նշանակում է եւ հոգեվորականությունը եւ այն բազմությունը, որը գալիս է բոլորը քաղաքականության։ Անկեղծ ասած, ինձ համար հաճելի չի, երբ եկեղեցին զբաղվում է քաղաքականությամբ եւ չեմ ցանկանա, որ այն եկեղեցին, որտեղ ես հաճախում եմ, ինքը զբաղվի քաղաքականությամբ։ Բայց ել եմ ասում, մենք նույն նժարների վրա չենք կարող դնել իշխանություններին, կապ չունի ովքեր են եւ եկեղեցուն, որովհետեւ կրկնում եմ, իշխանությունները բոլորին են, եկեղեցին կոնկրետ խմբին է։ Այսօր մեր հանրության մեջ բազմաթիվ մարդիկ կան, ովքեր եկեղեցու հետևորդ չեն, բայց այդ նույն իշխանությունը ինքը բոլորի իշխանությունն է։ Հենց այս առումով ես համարժեք չեմ համարում։ Բայց դուք ճիշտ ասում, ձեր իրավունքներից հրաժարվում եք, որպես քրիստոնյա հարցադրումներ անել եկեղեցում։ Բայց ես չեմ հրաժարվում եւ ես չեմ հերքում, որ նույն եկեղեցին, որի հետևորդն եմ, ես խնդիրներ չունի։ Ես նման բան չեմ ասել եւ հենց զրույցի սկզբում էլ եմ ասել, որ այդ խոսակցությունները, այդ քննարկումները դա նոր չի։ Եվ իրենք անընդհատ շրջանառվել են հանրության մեջ։ Ուղղակի հիմա արհեստականորեն մեր գործընկերները նշեցին, որ քաղաքական ենթատեքստից ելնելով դրանք ուղղակի սրվեցին եւ վերհանվեցին։ Դրանք թիվ 1 խնդիրը չեն այս երկրի եւ դրանով ազգային անվտանգության կամ պետության համար կարեւոր նշանակություն ունեցող որևէ հարց չենք լուծում։ Ամեն դեպքում ընտրությունների համատեքստում է կարծում եք սա տեղը։ Կարծում եմ քաղաքական, այո, իմ գործընկերները ճիշտ նշեցին, որտեղ սրանք քաղաքական գործընթաց մաս են եւ իրենք ուղակի, չգիտեմ, եկեղեցուն թիրախավորելով կամ կոնկրետ շրջանակներին թիրախավորելով եւ հակառակողմից իշխանությունների որոշ մասին գուցե քննադատելով փորձում են իշխանության վերարտադրվելու կամ հաջորդ իշխանության հարց լուծել, բայց կրկնում եմ, եկեղեցին այն կառույցը չի, որ այսօր պետքա Հայաստանում դառնա թիվ 1 քննադատության թիրախը։
որովհետև դարեր շարունակ պարոն Մելիքյան չքննադատեք շատ խորք չեմ գնա, բայց դարեր շարունակ երբ որ մենք պետականություն չենք ունեցել, եկեղեցին է դարձել այն առանցքը, որի շուրջ հավաքվել ենք։ Եվ այսօր էլ բարեբախտաբար Սփյուռքում մենք կարող ենք ունենալ թույլ դեսպան, թույլ դեսպանատուն, դիվանագիտական թույլ ներկայացուցիչներ, բայց եկեղեցին այն միակ տեղն է, որ երբ որ մենք գնում ենք այլ երկիր, գնում ենք եկեղեցի, չենք գնում ենք դեսպանատուն։ Վարչապետի խոսույթը կրկնել, բայց նա ասում է մենք ազատագրում ենք եկեղեցին, ումից եւ ինչից, այսպես բարեհաճո, այսպես ասած, հոգեվականացիա, շատ ներողություն, իհարկե եկեղեցին պետք է ճակերտավոր ազատագրվի, բայց պետք է անի իր ներսում իր կառույցների, իր այդ բարձր հոգեվորականների միջոցով, իր թեմերի միջոցով, որովհետև կրկնում եմ, ինձ որպես ընտրողի իրավունք չի վերապահված, ես եկեղեցու ներսում փոփոխություն կատարեմ։ Եվ չկա էլ հանրային պահանջը, որ մենք հասարակություն պարտադրենք, որ եկեղեցին պարտադիր այդ փոփոխությունները կատարի, բայց մենք նույն ձևով կարող ենք պահանջել, որ իշխանությունը ինքը իր ներսում փոփոխություն կատարի, ընտրի ավելի նորմալ նախարարներ, ընտրի իր գործից տեղյակ վարչության պետեր, փոխնախարարներ, ռիլեր, ֆեյսբուքյան գրառումներ անելու փոխարեն զբաղվեն լուրջ տնտեսական գործունեությամբ եւ տնտեսական աճ ապահովեն, որովհետեւ թվերը այլ բան է, իրականությունը այլ բան է։ Այսինքն այդ տարբերությունները, երբ որ մենք նույնացնում ենք, դրանք իրականում նույնական չեն։ Եվ ելեմ ասում, այդ ազատագրել ես չեմ պատկերացնում, թե ումից պետք է ազատագրեն։ Ինձնից օրինակ այն մյուսից, ովքեր եկեղեցի են գնում, եւս մեկ անգամ շեշտում եմ, որ եկեղեցում իրոք խնդիրներ կան, բայց ելի եմ ասում, մեր միջամտության կարիքը գոնե այս փուլում չկա։ Շնորհակալ եմ, սկսում ենք ամփոփել 1-2 րոպե սավառում, խնդրեմ, սկսենք ձեզնից, պարոն Խաչատրյան, ամեն դեպքում հանգուցալուծումը ինչպես եք տեսնում, խնդրում եմ, չգնաք միջնադար, կոմունիստական ռեժիմի շրջան, առավել ևս հեթանոսության շրջան, եկեք նոյեմբերի 3-ն է, չէ, այսօր 2025 թվականի, այսօրվա իրողություններից, ինչպես եք տեսնում հանգուցալուծումը, պարոն Խաչատրյան։ Այսօրվա իրողությունները կցանկանամ երկու բառով ներկայացնել, ես տեսնում եմ, որ մենք այս ճանապարհով գնում ենք դեպի համակարգային ճգնաժամ մեր երկրի ներսում։ Ինձ թվում է մնացել է մի քայլ, երկու քայլ, եթե հարգարժան ընդդիմախոսները ասում են, որ դե քաղաքական պայքարի հետևանքը այս ամեն ինչը եւ քաղաքականությունը դա պետքա վերարտադրվի այս իշխանությունը թե չէ, հա լավ վերարտադրվի, բայց եթե նա ողջ գոյություն ունեցող ռեսուրս է, ինչպես դուք եք ասում, ողջ գոյություն ունեցող ինստիտուտները, որոնք բռնության օրինականացված իրավունքն են տրված իշխանությանը, կիրառում է այդ ամեն ինչի մեջ։ Մենք ոնց կարող ենք պատկերացնել, որ չէ, այդ ամեն ինչը անվտանգ անցնելու է, ոչինչ չի լինելու եւ հնարավոր է ճոճանակը միշտ մի ուղղությամբ հրել, այդ հետ չի գալու այդ ճոճանակը որևէ կերպ։ Եթե մենք խոսում ենք եկեղեցուց, բերեք խոսենք դրանից, թե ասենք եկեղեցու մեջ ի՞նչն է, թերի ինձ ասեք, ես տասնյակ բաներ կասեմ։ Բայց երբ որ խոսքը վերաբերում է նրան, որ որպես ինստիտուտ այդ եկեղեցին ունի աներևակայելի երախտիկ եւ մենք այսօրվա դրությամբ դրել ենք ու փորձում ենք պարակտել այդ եկեղեցին, կտրատել նրան, բացել նրա, այսպես կոչված այն առանցքը սակրալ, որի շուրջը իմ ժողովուրդը հավաքված է, ես համարում եմ, որ դա անթույլատրելի է եւ որպես այդպիսին ներկա իշխանությանը որևէ քվե չի բերում։ Եթե վերարտադրման խնդիրն է, որևէ քվե չի բերում, որովհետեւ հասարակության մեջ այս անհասկանալի լարումը, ինչպես իմ գործընկերները նշեցին, առաջացնում է տոտալ ճգնաժամի խնդիր, ինչը շատ ավելի ծանր է լինելու, քան մենք պատկերացնում ենք։ Եվ դրվելու է շատ ավելի ծանր հարցեր, քան այսօր դրված է, բայց սա կատալիզատոր, սա արագացուցիչ է հանդիսանալու այդ ամեն ինչի։ Դրա համար ցավով եմ ասում, որ մենք գնում ենք այդ ճանապարհով։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, ամփոփենք։ Ես կփորձեմ մի փոքրիկ ամփոփումս անել, մի փոքրիկ անցյալին անդրադառնալով, տեսեք 1938 թվականին չպայմանավորվող եկեղեցին, իդեմս Խորեն Մուրադբեկյանի խեղդվեց, սպանվեց եւ ինչ է նշանակում չպայմանավորվող։ Խորհրդային միության հետ չհամագործակցող եւ ստեղծվեց պետության հետ համագործակցող, վերափոխվեց։ Հիմա իմ տպավորությամբ այդ եկեղեցին իներցիոն կերպով մնում է եւ կա եկեղեցու վերափոխման հրամայական, որ տվյալ պարագայում սրացել է նախընտրական այս տոհոբոհի շրջանակներում։ Կարծում եմ
պետք է փորձել այդ հարցը լուծել չվնասելով կառույցի լեգիտիմության եւ նրա ղեկավարի լեգիտիմության հարցը, միգուցե նաեւ ապագա ղեկավարի եւ հնարավորինս այդ վերափոխումը դեպի հայկական պետական եկեղեցի կատարել անցնցում եւ ողջ ժողովրդի ընդհանուր համերաշխության ճանապարհով Սփյուռքի կառույցների եւ Սփյուռքի նվիրապետական աթոռների եւս։ Շատ լավ, եթե ավելացնելու բան Ոչ, այսքանը։ Տիկին Հովհաննիսյան։ Հանգուցալուծման նախ պետք է պատկերացնենք ինչ process է սա, ամբողջ process-ը մոդելավորված է դասական արշավի տենդենսներով։ Դուք հիշում եք, սկզբից հանրության արդարության ձգտումը ձևակերպվում էր հատիկ առ հատիկ բյուջե վերադարձնելու արշավով։ Վերջին անգամ երբ եք տեսել #հատիկ առ հատիկ գրառումը։ Ես շատ վաղուց եմ տեսել, դա արդեն չկա, որովհետև ապահովել 3 լուրերով հանրային։ Լուրերով հաշտակն եմ ասում։ Արշավի մասին է խոսքը, նախընտրական տենդենսների մասին խոսք գնաց, ես համաձայն եմ, սա նախընտրական արշավի հերթական մի փորձարկում է, կանցնի, չի անցնի, հնարավոր կլինի հասարակությունը պարակտել եւ սև սպիտակի դարձյալ բաժանել նախընտրական ժամանակահատվածում, ես չգիտեմ կստացվի թե ոչ, որովհետեւ ի վերջո մենք խախտել ենք իրավական լուրջ կառուցակարգեր եւ այդ կառուցակարգերը յուրաքանչյուրիս համար խնդրահարույց են լինելու, որտեղ ցանկացած քաղաքացի արդեն զգում է իրեն անապահով, սկսած անձնական ընտանեկան կյանքի գաղտնիության պահպանման, որը պետությունը պիտի պահպանի։ Այո, ես համաձայն եմ, հանրային մարդիկ միշտ դիտակետում են, բայց պետությունը պարտավոր է պահպանել, ոչ թե պետության առաջին դեմքով պետք է դա սպրտվի հասարակությանը եւ խրախուսվի դա։ Հասկանում եք, եւ կառույցները եւս չպիտի դա հովանավորեն, այլ պիտի դիտարկեն, թե ովքեր են խախտում այդ իրավունքները եւ փորձեն սահմանափակել, որպեսզի հանրության յուրաքանչյուր անդամ իրեն ապահով զգա։ Ի վերջո մենք այն հանրությունն ենք, որոնք համաձայնել են սահմանադրական, ինքնիշխան, ժողովրդավարական, իրավական եւ սոցիալական պետության այդ քար ոտանի աթոռի վրա նստել։ Այս գործընթացը այդ աթոռի շրջանակներից դուրս է։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, ամփոփենք։ Ես թերևս համաձայն եմ Զարուհու հետ այն առումով, որ իսկապես սա թիվ 1 խնդիրը չի։ Բայց դարձվել է թիվ 1 խնդիրը։ Բայց դարձել է իմ ասած այդ տարբերակով, որ նախընտրական շրջանի քաղաքական պայքարը եւ այդ քաղաքական պայքարի մեջ ես համարում եմ, որ հատկապես եկեղեցին իր դիրքորոշմամբ 44-օրյա պատերազմից հետո եւ իր գործողություններով հետագա ինքն է մտել այդտեղ եւ հենց դրանով է պայմանավորված կառավարության, իշխանությունների քայլերը, թեպետ ես այդպիսի մոտեցումներով չէի հակազդի կամ դրանով չէի արձագանքի։ Ոչի հետ համաձայն չեք այսպես ասած։ Այո, եւ կարծում եմ, որ ի վերջո այս հարցը պետք է հանգուցալուծվի։ Ինչպես պարոն Մելիքյան, ես պատկերացնում եմ այնպես, որ կամ կողմերից մեկը բան կզիջի եւ սա այսպես հնարավոր չէ, արդեն ջինը դուրս է եկել շշից եւ սա հանգուցալուծում պետք է ստանա, թեպետ կարծում եմ, որ ցանկացած պարագայում սա պարակտիչ դեր կխաղա եկեղեցու առհասարակ ներսում, այո, ներսում եւ կառուցվածքները դա շատ իհարկե, բայց դա էլի ցավոտ գործընթաց է։ Խնդիրը վատը, որ վարչապետն է դրան միջամտում։ Այո։ Վատը դա է։ Հիմա ես կարծում եմ, որ այսպես թե այնպես դա կհանգուցալուծվի եւ ցավոք դա կարող է ազդել նաեւ հասարակության հետագա այս բևեռացման, բայց եթե անկեղծ լինենք, այսպես թե այնպես մեր հասարակություն բևեռացված։ Ասում եմ հետագա, ավելի այդ գործընթացը կարող է ավելանալ։ Հետևաբար ես կարծում եմ եւ իշխանությունների եւ եկեղեցու համար այդ հասարակության բևեռացման հաղթահարումը թիվ 1 խնդիր պետք է լինի։ Երկուսն էլ պետք է որ շահագրգռված լինեն, որ այդ բևեռացությունը հաղթահարվի եւ միգուցե սա այսպես հիմք հանդիսանա, այս գիտակցումը ի վերջո հիմք հանդիսանա ինչ որ կոմպրոմիսային տարբերակ գտնելու համար։ Շնորհակալ եմ, Գրիշա, ամփոփենք։ Հանգուցալուծումը ոնց կլինի։ Այ իհարկե մենք գուշակներ չենք այստեղ, բայց փաստերի համադրությունից կարելի է ինչ որ մի վեկտոր նկատել։
Տեսեք, աշխարհի գրեթե բոլոր երկրների գործող կառույցներում կան խնդիրներ, այդ թվում նաև եկեղեցիներում, բայց այդ խնդիրների ժողովրդավարական երկրների տարբերությունը որն է, որ այդ խնդիրները լուծվում են ոչ թե Facebook-յան կամ պատարակային կռիվներով, թե որ պատարակին, որ քահանայի կազմակերպած պատարակին ավելի շատ մարդ կգնա, այո, այլ բանակցությունների եւ պետական մակարդակով, ինստիտուտների մակարդակով, հա։ Մեզ մոտ կարծես թե դա վերածվել է Facebook-յան կռվի եւ կուսակցական ժողովներ, եկեղեցիները դարձել են կուսակցական ամեն կիրակի հավաքվում են միտեղ իրենց խմբով ժողովներ են անում, քննարկում են եւ այլն։ Մյուս կողմից էլ եկեղեցին էլ իր շրջանակով բարփակված է, թե ես չեմ իջամտում, իմ գործը չի եւ այլ, դա էլ նորմալ չի, հա։ Այդ երկխոսությունը պետք է ի վերջո սկսվի եւ այդ երկխոսությունը ինչքան շուտ սկսի, այնքան լավ հասարակության եւ հանրության համար։ Եկեղեցին է կուսակցական ժողովները տեղ եւ ընդունելի չէր, որ arczepiskopos Բագրատ arczepiskopos Գալստանյանը եկեղեցու մոտ միտինգ էր անում։ Ես չեմ ուզում շատ քաղաքականության մեջ մտնել, բայց իմ խոսքում նշեցի, որ ինձ համար հաճելի չի նաև որ եկեղեցին էլ է զբաղվում քաղաքականությամբ, ինձ համար որպես հոտի հետևորդ ինձ համար ընդունելի չի, բայց դա ել եմ կրկնում նույն նժարների վրա չեն կարող դնել։ Միակ լուծումը այն է, որ քաղաքական իշխանությունները պետք է գոնե պահեն այն սահմանները, որի համար լիազորված են եւ որի համար օրենքները իրենց թույլ են տալիս գործել։ Կրկնում եմ, քաղաքական իշխանությունները արդեն հատել են բոլոր կարմիր գծերը։ Եթե նույնիսկ ոչ ակտիվ գործողությամբ, ապա իրենց пассивությամբ ինչը եւս համարժեք է, որ իրենք հավանություն են տալիս այդ գործողությունը։ Սկսենք գաղտնի նկարահանումից։ Եթե նույնիսկ դա հատուկ ծառայությունների միջոցով չի իրականացվել, ապա այս համատարած լռության իրավական բլոկի համատարած լռության պայմաններում ես կարող եմ որպես Հայաստանի քաղաքացի ենթադրել, որ դա եղել է իշխանությունների թույլտվությամբ կամ անգործության հետևանքով։ Պետական ռեսուրսի օգտագործման նկատի ունեք այդ տեսակ։ Եվ ոչ միայն, այդ թվում նաև որպես ճնշման գործիք։ Եվ ես հույս ունեմ, որ իշխանության ներսում էլ նման կոմպրոմատներ չկան թիմը ամուր պահելու համար, որտեղ եթե նկարում ես դու այլախոհների, մի օր կարող ես նմանատիպ տեսանյութ հրապարակել նաև քո թիմակիցների, այսօրվա քո թիմակիցների վերաբերյալ, որը վաղը կարող է քո թիմակիցը չլինել, իսկ տեսանյութերով եւ կոմպրոմատներով պետություն դժվար երկար պահես։ Շնորհակալ եմ, եթե ավելացնելու որևէ բան չկա, ավարտենք։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ում հրավիրել ենք քննարկում բարձրաստիճան հոգեբանության եւ աշխարհիկ ղեկավարության միջև սկսված եւ ընթացող գործընթացների վերաբերյալ մասնակցում են Գրիշա Բալասանյանը, լրագրող Զարուհի Հովհաննիսյանը, իրավապաշտպան Վարդան Խաչատրյանը, կրոնագետ փիլիսոփա Աշոտ Մերիկյանը, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ եւ Հայկ Հակոբյանը, կրոնագետ։ Շնորհակալություն Factor TV գալու համար, շնորհակալություն նաեւ ձեզ հետևելու համար, հաջողություն։